Ադրբեջանական հայատյացության դրսևորումները Ռուսաստանի Դաշնության տարածքում հատել են թույլատրելի սահմանը։ Հայաստանի սահմանների նկատմամբ ռազմական գործողությունները ձախողելուց հետո հակառակորդը անցել է ավազակային հարձակումների աշխարհասփյուռ եւ առավելապես Մոսկվայաբնակ հայության նկատմամբ։ Բավական է հայկական պետհամարանիշներով մեքենա տեսնել եւ ծեծկրտուքը պատրաստ է։ Եթե խնդիրը ատելության չափաբաժնի մեջ է, ապա այստեղ մենք զիջում ենք թշնամուն։ Մենք դաժան հարված ենք հասնում միայն այն դեպքում, երբ ուղղակի սպառնալիք է լինում մեր անվտանգությանը։ Այսինքն պետք չէ այս գործողությունները սադրիչ անվանելուց առաջ վարանել։ Այնուամենայնիվ չկա որևէ գործիքակազմ, որից Ադրբեջանն ավելի լավ կարող է օգտվել, քան Հայաստանը։ Բարի երեկո, դուք դիտում եք Իմպուլս վերլուծականը։ Ես Վաչիկ Գրիգորյանն եմ։ Այսօր տաղավարում կզրուցենք Ադրբեջանի հարցերով փորձագետ Անժելա Էլիբեկովայի հետ։ Բարև ձեզ, Տիկին Էլիբեկովա, շնորհակալություն հրավերն։ Սահմանային լարվածությունները տեղափոխվել են քաղաքացիական կյանք։ Վերջին երկու օրերի ընթացքում ազգամիջյան բախումներ են տեղի ունենում հայերի եւ ադրբեջանցիների միջև աշխարհի տարբեր երկրներում։ Այսպիսի իրավիճակ կարելի ասել երբեք չի եղել, որ այսքան լարված լինի իրավիճակը։ Ինչով է սա պայմանավորված։ Միայն Տավուշյան իրադարձություններով, թե ավելի խորքային պատճառներ կան։ Տեսեք, եթե դա պայմանավորենք ավելի խորքային պատճառներով, ուրեմն պետք է դիտարկենք Ադրբեջանի պետական քաղաքականությունը վերջին 25 տարվա ընթացքում եւ առավել ակտիվ վերջի 10 տարվա ընթացքում, երբ որ հայատյացությունը եւ այդ միլիտարիստական ագրեսիան դարձավ արդեն պետական քաղաքականության մի մաս, ու շատ մեծ մաս, եւ նաեւ դա հանրության մեջ սկսեց հրահրել ռևանշիստական տրամադրությունները եւ ագրեսիան հայերի հանդեպ եւ միտումնավոր։ Այսինքն դա այնպես չէ, որ ինքնաբերաբար կենցաղային մակարդակում էր մնացել պարտությունից հետո Արցախյան պատերազմում, այլ ամեն կերպ այդ պաշտոնական հռետորաբանությամբ դա սրվում էր։ Դա սրվում էր երեխաների, ասենք, մանկական գրականությունից սկսած դասագրքերով, հետո ԶԼՄ-ներում, հետո արդեն ամբողջ այդ սոցիալիզացիայի process-ում այդ հայատյացությունը այդ մարդիկ ստանում են, ու հետո երբ որ իրանք գնում են դուրս, իրենք դա տանում են իրենց հետ, իրենց ինքնագիտակցությունը տանում են իրենց հետ եւ այո, նաև հաճախակի լինում է, որ երրորդ երկրների տարածքում լինում են բախումներ։ Ուղղակի իրենք լինում են սովորաբար լոկալիզացված ինչ-որ խմբերի միջև եւ շատ արագ ոստիկանությունը խառնվում է, հանդարտեցնում են իրավիճակը։ Հիմա մենք այս իրավիճակում ստացանք պատկեր, երբ այսպես պայթյունները եղան տարբեր երկրների, տարբեր քաղաքներում եւ միաժամանակ։ Այստեղ կարելի է ենթադրել, որ կա միտումնավոր Ադրբեջանի իշխանությունների կողմից որդեգրած ինչ-որ ռազմավարություն, փորձել սադրել դրսում նման հրահրել նման իրավիճակներ, որպեսզի հայկական կողմը բացասական տեսանկյունից ներկայացնել որպես դեստրուկտիվ, օրինակ մեր իշխանությունը անդադ խոսում է, որ մենք ուզում ենք 2-3 կողմերի համար ընդունելի լուծում եւ այլն, անդադ մարդասիրական ինչ-որ կոչեր անում Աննա Հակոբյանը, Նիկոլ Փաշինյանը անվանում է կիրթ եւ կառուցողական արիվ։ Այդ միֆերը փլուզվեցին կարծեք թե այս իրադարձություններից։ Եվ Ադրբեջանի իշխանությունը կարծում եմ փորձեց սրանով ցույց տալ, որ չէ, իրականում սա ուղղակի հռետորաբանություն է, իրականում հայերը ագրեսիվ են, առաջինը հարձակվում են, գալիս են մեզ ծեծում են։ Այստեղ շատ կարևոր է չտրվել այդ սադրանքներին, որովհետև եթե դա միտումնավոր որոշված է այդպես անընդհատ բզբզալ մինչև հայերը սադրվեն, մեր համայնքային կառույցները պետք է շատ մեծ աշխատանք կատարեն, որպեսզի չխառնվենք մենք այդ մակարդակում նման դիսկուրսին։ Ճիշտ է, ամբողջ աշխարհում տեղի ունեցան այդ բախումները վերջի շրջանում, սակայն եթե մյուս երկրներում հիմնականում ակցիաների ժամանակ էին տեղի ունենում կամ նախապես պլանավորված ինչ-որ գործողություններ են տեղի ունենում, ապա Մոսկվայում համատարած ավազակային հարձակումներ են տեղի ունեցել, նամանավանդ այսօր եւ գիշերը։ Սա ինչ է տեղի ունենում կոնկրետ Մոսկվայի վերաբերյալ, եթե խոսենք։ Իրականում մենք չգիտենք որտեղ դա էլի կարա լինի։ Այս պահի դրությամբ, մենք տեսանք, որ հիմնականում ցույցերի ժամանակ է, բայց իրավիճակը կարա դառնա անվերահսկելի։ Ու օրինակ երկրներ կան, որտեղ հայերը այո գերակշիռ են իրեն մեր սփյուռքը, ադրբեջանցիները քիչ, այնտեղ ճնշեն ադրբեջանցիներին, կամ հակառակը երկրներ, որտեղ թուրքերն ու ադրբեջանցիները ավելի շատ են եւ հարձակվում։ Մոսկվայի դեպքում երկու համայնքն էլ մեծ է, երկու համայնքն էլ ունի ինչ-որ ազդեցություն, երկու համայնքն էլ ունի տարբեր սոցիոմշակութային շերտեր, սկսած շատ մեծահարուստ, ինչ որ բանից քաղաքացիներից վերջացրած, մինչև
չգիտեմ, բանվոր դասակարգի աշխատողներ եւ այլն, հա, եւ իրավիճակը հետեւյալն է, որ շատ դժվար է լինելու կանխել այդ ամեն ինչը, եթե իրավիճակը վերահսկողության տակից դուրս գա։ Հիմա ռուսական ինչքանով հասկացա ԱՄՕ-ը խառնվեց, ոստիկանությունը խառնվեց, 50 հոգի ադրբեջանցի ձերբակալեցին այդ հարձակումների համար։ Բայց դա չի նշանակում, որ հայերը չեն փորձելու վրեժ լուծել։ Հիմա պետք է կանգնեցնել ինչ որ կերպ այդ process-ը, որը իրավիճակը չսրվի այն կարգի, որ շատ ավելի լուրջ հետևանքներ լինեն, որովհետև արդեն ասեկոսեների մակարդակով խոսում են նրա մասին, որ գույք են վնասում, վառում եւ այլն, հա, այսինքն դա շատ վտանգավոր հետևանքներ կարող է ունենալ եւ չկարողանանք արդեն կանգնեցնել։ Այստեղ իհարկե մեծ անելիքը Սփյուռքի հանձնակատարի մեր կողմից եւ Ադրբեջանի Սփյուռքի հարցերով իրենք պետական կոմիտե ունեն, այսինքն ինչ որ կերպ իրենք պետք է կարողանան գտնել իրենց սփյուռքային կառույցների եւ մեր սփյուռքային կառույցների հետ լեզու, որպեսզի կարգավորվի այդ իրավիճակը, որովհետեւ փաստացի երրորդ երկրների տարածքում է դա, ոչ մեր տարածքում է, ոչ Ադրբեջանի տարածքում է։ Հիմա շատ դժվար է լինելու նույնիսկ պաշտպանել մեր համակարգացիներին այլ երկրում դեսպանատները ինչ որ չափով, այո, պետք է փորձեն այդ ամեն ինչը մենեջ անել եւ իրավական օգնության տեսանկյունից եւ այլն, բայց կարա ինչ որ պահի դա լինի անհնար։ Այնուամենայնիվ հանրությունը առաջին հերթին այդ պաշտպանությունը ակնկալում է այն երկրից, որի տարածքում որ դա այդ գործողությունները տեղի են ունենում։ Ու հիմա մեծ դժգոհություններ կան Ռուսաստանի Դաշնությունից, թե ինչու ռուսները չեք կարողանում մեր հայրենակիցներին պաշտպանել ձեր երկրում։ Չէ՞ որ տարիներ շարունակ մենք բարեկամական հարաբերություններ ենք ունեցել, մենք համագործակցել ենք տարբեր ոլորտներում եւ հիմա ինչ է ստացվում, որ ինչ որ ադրբեջանցիներ կարողանում են ձեր երկրում մեր նկատմամբ այսպիսի քայլեր ձեռնարկել, փողոցում բոլորի աչքի առաջ ծեծի ենթարկեն Հայաստանի Հանրապետության քաղաքացում։ Նաև պետք է երկրի ոստիկանությունը խառնվի եւ դա կանխի, բայց էլի այստեղ խնդիր կա, որ մեր եւ ադրբեջանցիների խնդիրն է դա, հա, մեր խնդիրը ռուսների հետ չի, մեր խնդիրը իրենց տարածքում իրար մեջ է։ Այդ նույն բանն է, որ ոնց որ, չգիտեմ, Հայաստանի Հանրապետության տարածքում հնդիկները եւ պակիստանցիները իրար հետ կռիվան են։ Այո, էլի մեր ոստիկանության խնդիրն է դա կանխել, բայց կոնֆլիկտը իրենց մեջ է, դա պետք է ի սկզբանե այնպիսի պայմաններ ստեղծվի, որ կամ իրարից հնարավորինս դիստանցավորված իրենք մնան վախենալով պատժից, հա, որպեսզի ագրեսիայի չդիմեն, կամ ինչ որ կերպ դա մենեջարվի, որպեսզի հանդարտեցվի իրավիճակը։ Դա դժվար է, Ռուսաստանի Դաշնությունը մեծ է, դու չգիտես, որ մի փոքր քաղաքում որտեղ ոնց կգմփա դա, հա, չգիտեմ, հարավային շրջաններում Ռուսաստանի կամ հակառակը ինչ որտեղ հյուսիսում, այսինքն երկիրը մեծ է եւ իրավապահ մարմինները այո կարող է եւ չհասցնեն ժամանակին խառնվեն եւ այստեղ շատ ավելի վտանգավոր է, որ դա կարա բերի նրան, որ սկսեն տուժել կանայք, երեխաներ, ծերեր, այսինքն տղամարդկանց մեջ այդ ագրեսիայի կուտակված ոնց որ փուքսը թողնելը կարա տեղափոխվի շատ ավելի վտանգավոր երևույթ եւ սկսեն տուժել օրինակ երիտասարդ աղջիկներ հայ։ Դա ծայրահեղ վտանգավոր երևույթ է ինքնին եւ այո, իրավապահ մարմինները Ռուսաստանի պետքա շատ աչալուրջ լինեն, բայց ես կարծում եմ, որ մենք էլ այստեղ շատ ունենք անելիք, որպեսզի համայնքների միջև աշխատանք տարվի։ Համայնքների միջև աշխատանք տանելու առումով, տեսեք, վերահսկողությունը մենք ասում ենք ՕՄՕ-ը քայլեր ձեռնարկեց, իրավապահ մարմինները փորձեցին ինչ որ կերպ իրավիճակը հարթեցնել, միգուցե եթե այդ գործողությունները չլինեին, անգամ այս պայծրությամբ ավելի վատ իրավիճակ ունենայինք, բայց տարօրինակը գիտեք որն է, որ այդ բախումներից առաջ տեղի էր ունեցել Լավրովի հանդիպումը հայկական եւ ադրբեջանական համայնքների ներկայացուցիչների միջև։ Այսինքն ամենաբարձր մակարդակով Ռուսաստանը փորձ էր արել, որպեսզի վերահսկի իրավիճակը եւ արդյունքում տեղի ունեցավ այն, ինչ ունեցավ։ Սա տարօրինակ չէ, որ անգամ ամենաբարձր մակարդակով չի կարողանում Ռուսաստանը ազել այս իրադարձությունների վրա։ Տեսեք, միշտ կգտնվեն սադրիչներ, տակ գլուխ, ինչ որ երիտասարդներ, որոնք չեն հանդարտվի եւ չեն հանգստանա, հա, որոնց մեջ արունը եռում է եւ իրենք որոշել են, որ իրենց ռազմահայրենասիրությունը այդպես պետք է արտահայտվի այլ երկրի տարածքում, իրենք միգուցե նաեւ Ռուսաստանի քաղաքացիներ են շատերը եւ համարում են, որ դա իրենց երկիրն է, իրենք կարող են այնտեղ իրենց դա թույլ տալ։ Դա պարբերաբար բնույթ կրել է միշտ, էլի եմ ասում, եւ նույն Մոսկվայի տարածքում
պարբերաբար բախումներ եղել են հայերի եւ ադրբեջանցիների միջև, ես նույնիսկ ուսանող տարիքում դրա ականատես եմ եղել, հա, ինչպես է դա տեղի ունենում եւ ռուսական ԱՄՕՆ-ը, այո, խառնվում էր, ձերբակալում էր, տանում էր, այսինքն այդ ամեն ինչը այնպես չի որ նոր է Մոսկվայի միֆ կա առհասարակ, որ Ռուսաստանի տարածքում հայերը եւ ադրբեջանցիները շատ համերաշխ եւ խաղաղ իրար հետ ապրում են, այն էլ կա, այսինքն հա, բիզնեսել են իրար հետ անում, նույն այդ հիշեք Ծիրանի պատմությունը, հա, որ միջև այդ հայ գործարարներից հանգիստ ադրբեջանցիները գնում էին այդ Ծիրան նորմալ յուրացնում էին եւ այլն, հետո Տավուշի դեպքերից հետո այտենց քաղաքական դիրքորոշում իրենց մոտ ձևավորվեց եւ այսպես ռազմահայրենասիրական քայլ արեցին, որը պատտվեց իրենց դեմ էլի քարոզչական տեսանկյունից, որտեղ հայկական համայնքը Մոսկվայի շատ արագ համախմբվեց, բայց դրա հետ մեկտեղ միշտ պետք է հասկանալ, որ երբ որ դուք իրար հետ բիզնես եք անում, կարա իրավիճակ ստեղծվի նման պատերազմական, ռազմական, սրվի ինչ-որ կերպ իրավիճակը եւ դուք էլի դառնաք թշնամիներ իրար դեմ նույնիսկ երրորդ երկրում։ Տիկին Ալիբեկովա, այսօր արտաքին գործերի նախարարությունը մեր հայտարարություն է տարածել եւ նույնաբովանդակ հայտարարություն է տարածել, կարելի ասել նաեւ Հայաստանի, Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի դեսպանատունը եւ երկուսն էլ իրավիճակը բարթել են Ադրբեջանի ղեկավարության վրա։ Դուք էլ ձեր խոսքում նշեցիք, որ պատասխանատվություն կրում է Ադրբեջանի իշխանությունը։ Որքանով կարող է այս իրավիճակը բխել Ալիևի շահերից։ Չէ՞ որ այստեղ մի կողմ ճիշտ է մեր հայրենակիցներն են, որոնց համար ենք մենք ցավում կամ անհանգստանում, բայց մյուս կողմն էլ իր հայրենակիցներն են, որոնք պակաս կրակի տակ չեն այս ամենի արդյունքում։ Որքանով է սա բխում Ալիևի շահերից։ Եթե Ալիևը հրաժարվում է նեյտրալ գոտուց տանել էլիտար սպեցնազի զինվորների դիակներ եւ հերքում առհասարակ իրենց այդտեղ գտնվելը, հա, մինչև ֆոտոներով չենք փաստում դա։ Այսինքն Մոսկվայում ապրող ադրբեջանցիները իրան ինչ։ Հա, մի երկու հոգի էլ թող մահանա, ինչ իրան դրանից։ Եթե ինքը այն սպեցնազը, որի վրա հազարավոր դոլարներ է ծախսում, տասնյակ, հարյուրավոր հազար դոլարներ է ծախսում իրենց նախապատրաստելու վրա, կարող է այդպես հեշտորեն հրաժարվել եւ մոռանալ իրենց գոյության մասին, այդքան զոհեր տա եւ ուղակի չհայտարարի եւ ուղակի մոռանա դրանց մասին։ Ռուսաստանում ապրող ադրբեջանցիները ինձ թվում է իր համար բացարձակ գլխացավանք չէ։ Միջև իրենց չսկսեն դեպորտ անել Ադրբեջան, այդ ժամանակ իրենք կդառնան Ալիևի գլխացավանք։ Իսկ եթե խոսենք Ադրբեջանի հանրության տրամադրությունների մասին, մարդկային բնազդ ասեմ, թե ինչ ասեմ, որևէ մեկը չի ցանկանում պատերազմ, չէ, տեսականորեն, բայց Ադրբեջանի հանրությունը զարմանալիորեն անընդհատ գնում է դրան, անընդհատ փորձում է սրել ավելի իրավիճակը։ Իսկապես Ադրբեջանի լայն հանրության շրջանակներում կան այդ պատերազմական եւ ագրեսիվ տրամադրվածությունները։ Այո, այդ տրամադրվածությունները կան, բայց ոչ իրանց հաշվին որ դա լինի։ Այսինքն իրենք բոլորը ուզում են պատերազմ, բոլորը ուզում են Ղարաբաղը, մի մարդու պես տենց միահամուռ ասում են, եկեք գրավենք այդ հողերը, բայց ոչ մեկ իրանցից պատրաստ չի գնալ, շատ քչերն են, հա, պատրաստ վերցնել այդ զենքը եւ գնալ առաջնագից։ Դա պետք է հասկանալ, որ այդ ռազմահայրենասիրական ոգին այնտեղ հիմնականում այդպես Բաքվում երթեր անելու սահմանափակվում է կամ Facebook-ում ինչ որ հայ օկտատերերին հայհոյան գրելով է սահմանափակվում։ Շատ քչերն են այս պահի պատրաստ իրենց կյանքը զոհաբերել դրա համար։ Դա պետք է հասկանալ, որ տրամադրությունները այո կան, բայց դրանց պրակտիկ կիրառումը լինելու է ավելի շատ ստիպողաբար, որովհետև այդ ցույցից հետո, երբ որ Ալիևը հայտարարեց, որ ընդամենը 150 հոգի էր գնացել կամավոր գրանցվել այդ բազմահազարանոց ցույցից հետո, իրենք սկսեցին օրեցօր տալ ստատիստիկա, թե քանի հոգի եկավ գրանցվեց եւ հիմա արդեն կարծեմ հասել են 50,000-ի, որոնցից ռեալ շատ քչերը այդպես էլ կհասնեն առաջնագից, հա, հարկ եղած դեպքում։ Այդպիսով հավանաբար փորձում է լեգիտիմացնել իր ռազմատենչ քաղաքականությունը Ալիևը։ Ոչ միայն ռազմատենչ քաղաքականությունը, այլ նաև նախապես լեգիտիմացնել իր ապագա սադրանքներն ու ագրեսիվ գործողությունները, ասելով, որ իմ հանրությունն է ինձանից դա պահանջում։ Այսինքն ես միգուցե եւ կուզեի ձեզ հետ բանակցել, չնայած հիմա արդեն այդ փուլից էլ իրենք հրաժարվեցին, հա, ու բառացիորեն հրաժարվեցին, որտեղ սկզբից Ալիևը խոսեց նրա մասին, որ Մինսկի խումբը էֆեկտիվ չի եւ անիմաստ է այդ ֆորմատը, հետո արդեն Հիկմետ Գաջիևը Տավուշից հետո, դուք Ալիևը Տավուշից առաջ, Հիկմետ Գաջիևը Տավուշից հետո արդեն բառացիորեն ասացին, որ մենք Մինսկի կոնֆերանս ենք
հրավիրելու, հավաքելու ենք բոլորին եւ ասենք, որ մեզ այս ֆորմատը դուր չի գալիս ու այս ամեն ինչը մեզ ձեռ չի տալիս, որովհետեւ առաջ չի գնում եւ պետք է ինչ-որ բան անել։ Այսինքն կարելի է ակնկալել, որ բանակցային գործընթացում իրենք փորձելու են ինչ-որ կերպ փոխել իրավիճակը։ Այդ իրավիճակի փոփոխությունը բանակցային գործընթացում նախատեսվում է նաեւ Հայաստանի կողմից։ Հայաստանը մասնավորապես հայտարարում է, որ պետք է վերանայվի քաղաքականությունը Թուրքիայի նկատմամբ, պետք է նոր փաստեր դրվի բանակցային սեղանին, նաև վկայակոչվում է այն հանգամանքը, որ այս անգամ ոչ թե Արցախի սահմաններին ուղղությամբ էին ռազմական ոտնձգությունները, այլև Հայաստանի սահմանների ուղղությամբ էին այդ գործողությունները։ Այս պարագայում այդ իրավիճակը կփոխվի իհոգուտ Ադրբեջանի թե Հայաստանի։ Տեսեք, Ադրբեջանը նշանակում է արտգործնախարար, որը դիվանագետ չի ու բացարձակ բանակցային գործընթացի հետ կապ չունի։ Կրթության ոլորտի մասնագետ է։ Դաժե կրթության ոլորտի մասնագետ չէ, մարդը տնտեսագետ, իրավաբան է։ Ինքը ուղղակի նշանակվել էր որպես լավ մենեջեր ըստ երևույթի կրթության նախարարություն, որ համակարգը դզի։ Հիմա նույն նկատառումներով իրան ուղարկել են ԱԳՆ, որովհետև իրանք ներսում խնդիր ունեն ոչ վստահելի դիվանագետների, որոնք Ալիևի համար այդքան էլ ընկալելի չեն, հա, իրենք այդ համակարգում երկար տարիներ աշխատում են, բայց Ալիևի մոտ տենց ինչ-որ պարանոյա է սրվել իր իսկ դիվանագետների հանդեպ եւ ինքը ուզում է ստաֆը փոխել ինչ-որ չափով։ Հիմա այդ մարդու նշանակել են, որ այսպես մաքրի շարքերը իրենց։ Այդ մարդը բանակցային գործընթացի հետ բացարձակ ծանոթ չի, այսինքն ինքը կամ Բաքվից նախապես բերած թերթիկով գալու է իր ասելիքը ասի գնա, այսինքն բանակցությունը տեղ լինել չի կարող, որտեղ ինքը չի կարող քննարկի ոչ զիջում, ոչ ինչ-որ նոր բաներ, հա, ակցիաներ, ոչ համատեղ ինչ-որ գործողություններ, ոչինչ, ինչեւ ինքը չգնա հետ Բաքու իրան չասեն, օքեյ, ինքը հաջորդ անգամ վերադառնա, իսկ դա ձգձգելու է եւ անիմաստացնելու է process-ը բանակցային։ Կամ Ադրբեջանը առհասարակ այդ բանակցային գործընթացի վրա թքած ունի ինչի մասին այդ մեսեջը եւ տալիս է համանախագահներին, որ ես նշանակում եմ արտգործնախարար։ Մի մարդ, որը ընդհանրապես գաղափար չունի ինչի մասին պիտի խոսա բանակցային սեղանի շուրջ եւ հետեւաբար ոչ մի ակնկալիք չունեմ բանակցայինից, ես ռազմական ճանապարհն եմ ընտրում։ Իր հիմնական մեսեջները դրանք են, կամ ես ենթադրում եմ, որ փորձել է ֆորմատը փոխել, ինչի մասին խոսեցինք, հա, եւ բերի ինչ որ նոր ֆորմատի, որտեղ արտգործնախարարներ չկան։ Կամ Թուրքիայի ներգրավի համանախագահների կազմը։ Այդ շատ ավելի դժվար է անել, որովհետև առանց Հայաստանի համաձայնության դա հնարավոր չի։ Համանախագահների կազմ փոխելը հնարավոր չի եւ ինքը բազմիցս դա փորձել է անել, հայկական կողմը իհարկե վետո է դրել եւ իհարկե բացառված է դա։ Այդ դեպքում ինչ ֆորմատի, ինչ փոփոխություն։ Չգիտեմ, միգուցե Ալիևը որոշի, որ այսուհետ բանակցումը միայն ինքը անձամբ Հայաստանի ղեկավարության հետ եւ արտգործնախարարությունը չեն բաց, չգիտեմ։ Այսինքն միգուցե ինքը հատուկ ինչ որ հանձնակատար է նշանակում, որը պիտի բանակցի, կամ արտգործնախարարից ուղարկում է փոխնախարար, ոչ թե նախարար։ Այսինքն ենթադրում եմ, որ նման քայլով ինքը ինչ որ կերպ փորձում է պարալիզացնի բանակցային գործընթացը եւ ստեղծի իրավիճակ անելանելի բոլորի համար, հա, որովհետեւ այս պահի դրությամբ Էլմար Մամեդյարովը միակ մարդն էր, ով ինստիտուցիոնալ հիշողություն ուներ բանակցային գործընթացի մասին, որովհետեւ այդ մարդը տասնամյակներ դրանով զբաղվում է 2004 թվականից։ Այո, եւ ստացվում է, որ Զոհրաբ Մնացականյանը նոր մարդ է բանակցային գործընթացում, համանախագահները պարբերաբար փոխվում են, իրենք անդադ նոր մարդիկ են գալիս, հա, եւ միակ հին այդ կադրը Մամեդյարովն էր, հիմա ինքն էլ արդեն չկա եւ բանակցային գործընթացը այս պահի դրությամբ ինքը մնալու է այդպես պարալիզացված։ Կարելի է ենթադրել, որ Հայաստանի իշխանությունների այն հայտարարությունը, որ Արցախը պետք է վերադառնա բանակցությունների սեղանին, հիմա ավելի է բարդացել այդ process-ը։ Այդ process-ը ինքը առհասարակ բարդ է, որովհետեւ Ադրբեջանը ունի իր պայմանը, որ եթե գալիս է երկու համայնք։ Մեր համար անընդունելի է երկու համայնք հասկացողությունները Արցախի դեպքում։ Եվ անընդունելի է, որ դրվեն մի հարթության մեջ ադրբեջանական այդ ֆիկտիվ կառույցների հետ, հա։ Հետևաբար մեր պատկերացման մեջ կամ Արցախը պիտի միայն վերադառնա, ինչը անընդունելի է Ադրբեջանի համար նույնքան, ինչքան մեր համար օրինակ Թուրքիայի համանախագահ դառնալը, հա։ Կամ պիտի համաձայնվենք այդ երկու համայնքի ֆորմատի վրա, որ առանձին բանակցվի, ինչին ես հուսով եմ եւ վստահ եմ հայկական կողմը երբեք չի համաձայնվի։ Բանակցությունների ֆորմատի փոփոխությունը կամ նմանատիպ քայլերը եւ ցույց տալ այդ առհամարական վերաբերմունքը, որը մենք տեսնում ենք հաճախ նաեւ դժգոհությունները Մինսկի խմբի համանախագահների հանդեպ, սրանք քաղաքական հետևանքներ պետք է ունենան, թե ոչ, եւ ինչպիսի քաղաքական հետևանքներ կարող են ունենալ, որովհետեւ տպավորություն է, որ Ադրբեջանը ինչ ուզում անում է։
Ինչ քաղաքական հետևանքներ կարող են դրանք ունենալ։ Տեսեք, քաղաքական հետևանք հիմա օրինակ շատ մտահոգիչ իրավիճակ կա ԱՄՆ-ում, հա, համանախագահ երկրներից մեկն է, որտեղ փորձում է Ադրբեջանը անցկացնել նոր ինչ որ օրինագիծ եւ ադրբեջանական լոբին շատ ակտիվ դրա վրա աշխատում է, ըստ որի ներքին տեղահանված անձանց եւ սպանվածների վերաբերյալ տեղեկություններ պիտի հավաքվի կոնֆլիկտային տարբեր զոնաներում, դա Վրաստան, Մոլդովա, Ուկրաինա եւ Արցախի դեպքում, հա, որոնք տուժել են այլ երկրի զինված ուժերի կողմից, հա, եւ այստեղ պարզը որ հիմնականում տեղի թիրախը դառնում ենք մենք եւ այդ ամբողջ տեղեկությունները ադրբեջանական կողմը իր կողմից կհավաքի կուղարկի եւ դրա հետևանքները նման օրենք ընդունվելու դեպքում մեր համար կարող են բերել նույնիսկ սանկցիաների եւ շատ լուրջ պատժի։ Այսինքն հիմա մեր նույնիսկ լոբիստական կառույցները, համայնքը ԱՄՆ-ում եւ բոլորս պետք է լծվենք նրան, որպեսզի կանխենք այդ process-ը, որովհետեւ դա մեզ համար շատ վատ հետևանքներ կարող է ունենալ այն առումով, որ փաստացի ամերիկյան կողմը ստանալու է ինչ որ ցուցակներ, բարձ չի ինչ, որտեղ Ադրբեջանը մենք գիտենք, հա, ինքը այդ ցուցակների ֆալսիֆիկացիայի մեծ սիրահար է, նույն Խոջալոյի, երբ որ ասենք նույն մարդու անունը 6 տարբեր ձևի են գրում են մարդ, որը այդտեղ ոչ ծնվել է, ոչ մեծացել է, ոչ կապ ունի կամ շուտ է մահացել, հա, այսինքն ինքը այդ ֆալսիֆիկացիաների շատ մեծ վարպետ են իրենք։ Ու չգիտեմ ինչ ուռճացրած հեքիաթներ պետքա փոխանցեն ամերիկյան կողմին ու մենք չգիտենք դրա հետևանքները մեր համար, հա, ինչ եզրակացության կգա ամերիկյան կողմը։ Տիկին Էլիբեկովա, անդրադառնալով մեր թեմային բախումների հետ կապված, տեսեք, բացի ավազակային գործողություններից, ադրբեջանցիները նաև այլ լծակներ են օգտագործում տարբեր երկրներում, մասնավորապես Ռուսաստանում տարբեր լծակներ են օգտագործում ճնշելու համար մեր հայրենակիցների տարբեր տեսակի գործունեությունները, սկսած տնտեսական գործունեությունից, դե Food City դեպքը գիտենք, այսօր նաև Տվոյդոմ, առևտրի կենտրոնում վաճառասրահներից հանվել են մեր հայկական արտադրության ապրանքատեսակները, այսպիսով Ադրբեջանը ինչի կարող է հասնել, ինչ խնդիր է փորձում լուծել։ Տեսեք, դա այդ Ագալարովների ընտանիքի այդ Crocus Group-ն է, որը գիտեք, Ագալարովի տղան Էմինը, որը հայտնի երգիչ է Ռուսաստանում, ինքը Իլհամ Ալիևի մեծ դստեր Լեյլայի ամուսինն է նախկին, այսինքն իրենք խնամիներ են եղել, ընդհանուր թոռներ ունեն, հա, եւ իրենց այդ ժեստը ի օգնություն, ի աջակցություն Իլհամ Ալիևի հասկանալի էր, պարզեր ինչու է դա տեղի ունեցել, հա։ Այստեղ հետևանքներն են կարևոր, ըստ երևույթի Ագալարովը հաշվարկել է, որ Իրանն առանձնապես վնաս չի լինի հայկական ապրանքներից հրաժարվելու դեպքում, բայց դա շատ վնասում է մեզ, որովհետև այդ էքսպերտը, որը արվում է Հայաստանից, առանց այդ էլ հիմա սոցիալ-տնտեսական իրավիճակը վատ է կորոնավիրուսով պայմանավորված, հիմա էլ ավելի է բարդանալու, որովհետև շատ միջին եւ մանր ֆիրմաների, որոնք աշխատում էին հա Ռուսաստանի վրա էքսպորտի, չգիտեմ, պահածոները, այնտեղ ալկոհոլա եւ այլն եւ այլն, իրենք զրկվելու են շուկայից եւ զրոյից, պետքա ստեղծեն ինչ որ նոր կապեր եւ շատ հնարավոր է եւ սննկանան եւ ունենան լուրջ խնդիրներ։ Դրանով հիմա մեր պետությունը պետքա զբաղվի եւ աջակցի այդ մարդկանց հասկանա ինչ անել, ինչպես դա տանել ուրիշ դաշտ, ինչ որ աջակցություն, ինչ որ կապեր, հա, գործի դնել, որտեղ օրինակ նույն, չգիտեմ, Ծիրանի դեպքում, օքեյ, Սամվել Կարապետյանը օգնեց կամ Գագիկ Ծառուկյանը օգնեց ինչ որ ձևով լուծեցին այդ հարցը ժամանակավորապես, բայց մյուս ապրանքների դեպքում շատ ավելի բարդ է լինելու, եթե հերթով բոլոր Ադրբեջանից դուրս եկած գործարարները այդպես բոյկոտ անեն եւ հրաժարվեն Ռուսաստանի տարածքում հայերի հետ համագործակցությունը։ Այստեղ Ռուսաստանը անելիք չունի, եթե հաշվի առնենք նաեւ որ մենք Եվրասիական տնտեսական միության անդամ ենք եւ խոսքը տնտեսական գործունեության մասին է փաստացի։ Դե հիմա դա այդ մարդու ֆիրման է, կուզի կընդունի, կուզի չի ընդունի Ագալարովի, ով իրեն պետք է ասի, դու պարտավոր ես ընդունել հայկական ապրանքներ։ Կդնի ինչ որ չափանիշներ, որոնց չի համապատասխանում հենց կոնկրետ այս հայկական ապրանքանիշները եւ վերջ, դա իր որոշումն է, իր ֆիրման է։ Այստեղ պետք է այլ ավելի գլոբալ լուծում ունենան, որպեսզի կախվածություն չունենանք ադրբեջանական բիզնեսմեններից երրորդ երկրներում, որպեսզի կարողանանք մեր գործընկերները լինեն հայ գործարարներ այնտեղ, որոնք կկարողանան ապահովել անվտանգությունը մեր ապրանքների էքսպորտի։
Փաստորեն մի կողմից եւ տնտեսական անվտանգության խնդիր ունեն մեր հայրենակիցները այսօր Ռուսաստանում եւ կյանքին է վտանգներ սպառնում։ Այս դեպքում կա երկու ճանապարհ։ Պահանջը օբյեկտիվ է, կարծում եմ նաեւ լեգիտիմ է, որ ասում են կամ մեր անվտանգությունը պաշտպանեք արտերկրում, կամ մեզ ետ կանչեք Հայաստան եւ մեր համար պայմաններ ստեղծեք։ Որ ճանապարհը պետք է ընտրի Հայաստանը։ Ես վստահ չեմ, որ մեր համակարգացիներից շատերը կուզենան վերադառնալ Հայաստան, որովհետեւ ես տենց առանձնապես ոգևորված հոսք վերադարձողների այստեղ չեմ տեսնում։ Տեղի հայությունն է ասում, կամ այնտեղ մեր հայրենակիցներին պաշտպանեք, կամ ապահովեք, որ իրենք վերադառնան Հայաստան։ Շատ լավ, ապահովենք, բայց ուզում են այդ մարդիկ վերադառնան, այսինքն այդ երկրորդ տարբերակ արդյոք տարբերակ է սկզբանե։ Հա, օքեյ, անվտանգությունը ապահովել իհարկե պետք է։ Ամբողջ ներուժը պետությունը պետք է ցույց տա, որ ինքը կարող է իր համակարգացիներին ամբողջ աշխարհով պաշտպանել։ Դա կարևոր է եւ այո, պետք է։ Բայց արդյոք այդ մարդիկ ուզում են գալ, այսինքն իրենց ոնց են ստիպելու վերադառնալ հայրենիք։ Եթե իրենք այլ ելք չունենան, եթե Ադրբեջանի ոտնձգությունները հասնեն այն մակարդակի, որ իրենք այլ տարբերակ չունենան, մնում է վերադարձը, բայց մենք պատրաստ ենք արդյոք նրանց ընդունել։ Ես վստահ չեմ։ Ես ինչքան հիշում եմ, Սփյուռքի հանձնակատարը ամիսներ առաջ ասաց, որ մենք չունենք հնարավորություն հիմա հայրենադարձի հոսք ապահովել եւ ընդունել, եւ այդ հայրենադարձության process-ը կասեցված է, որովհետեւ պետությունը այդ ռեսուրսը չունի այդ մարդկանց ընդունելու։ Այսինքն, եթե Սփյուռքի հանձնակատարը ասում է, որ չենք կարող, այստեղ պետք է իրեն հարց տալ ինչու չենք կարող։ Այսինքն երկրորդ տարբերակի մասին մոռանում ենք, մնում է առաջին տարբերակը, որ պետք է տեղում անվտանգությունը պահպանել։ Չէ, ես շատ ուրախ կլինեի, եթե մեր համակարգացիները սկսեին վերադառնալ եւ ապրել այստեղ, բայց ես ցավոք սրտի չեմ տեսնում դրա նախադրյալներ, որ իրենք շատ ուզենան ապրել Հայաստանում, ի տարբերություն ինձ եւ ձեզ։ Այնուամենայնիվ կա հնարավորություն այս պետրությամբ եւ որոնք են հիմնական գործիքները, որոնցով պետք է տեղերում ապահովել նրանց անվտանգությունը։ Ես կարծում եմ դեսպանատունն ու համայնքային կառույցները պետք է ակտիվ համագործակցությամբ աշխատեն, իրավական տեսանկյունից օգնություն ցուցաբերեն այդ մարդկանց, կազմակերպչական հարցեր լուծվեն անվտանգությունը ապահովելու համար, հա, այսինքն փորձեն ինչ-որ կերպ ինքնակազմակերպվել եւ այդ ինքնապաշտպանությունը, եթե հնարավոր չի դիմել, ասենք ոստիկանություն, կարողանան ինչ-որ ինքնուրույն, հա, առանձնապես չտրվել այդ սադրանքներին ադրբեջանցիների, հնարավորինս իզոլացվել եւ հնարավորինս դիստանցիան պահել իրենցից։ Եվ ես կարծում եմ ահազանգել միանգամից պատկան մարմիններին ինչ որ վտանգի դեպքում։ Շնորհակալություն Տիկին Էլիբեկովա։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, հետևեք մեր հաղորդած իմպուլսներին երկուշաբթիից ուրբաթ էպիկենտրոնի հիմնական թողարկումից հետո։ Առողջ եղեք եւ անվտանգ, հաջողություն։